Արարվեստի աշխարհի սիրելի նվիրյալներ, սաներ, պարողներ, պարուսույցներ եւ պարային գործիչներ։ Չնայած այն բանին, որ նոր համաճարակը համաշխարհային մեծ մասշտաբներ ընդունեց եւ իր վիթխարի վնասներով հանդերձ ունեցավ նաեւ տնտեսական նեգատիվ ազդեցություն, որից անմասն չմնաց նաեւ մեր սիրելի բայց խոցելի արվեստը, այնուամենայնիվ բիբլիական լրությամբ այս դաթարը կունենա նաեւ անհապաղ դրական ազդեցություն։ Կյանքը շարունակվում է իր բազում երանգներով եւ այսօր Փարի միջազգային օրն է։ Ուրեմն մոռանանք բացասականը եւ հպարտ հայացքով, նոր լիցքերով շարժվենք առաջ, շարունակենք պարարվեստի մեր նուր հեքիաթային գեղագիտական ճանապարհը։ Քանի դեռ կանք, պիտի արարենք, չէ՞ որ մեզ սպասում են մեր սիրելի սաները։ Բարի գեղեցիկին է դաշնակության եւ անմահության աշխարհը, եւ այդ աշխարհի մեծ ու փոքր սաներին հասցրել ենք անսահման կարոտել։ Մեր բոլոր գոլեգաներին մաղթում ենք բեմական համարձակություն, նոր արահետներ եւ հորիզոններ, թող Պարն անարգել շարունակի թևեր տալ մեզ ապրելու եւ ապրեցնելու համար։ Մենք մշտապես կարիք ունենք ընտանեկան երջանկության, ընկերների եւ անծանոթների բարության եւ ամենակարևորը սիրո ու պարզության։ Այս ամենը մենք գտանք մեր արվեստում, Փարի դրախտում։ Այս անգամ մեր տանը համերգային մեծ բեմի փոխարեն նշում ենք տանը ստեղծագործական մտքերով եւ ապագա մտահոգություններով։ Մարդուն բնորոշ է հարմարվել զանազան իրավիճակներին, իսկ պարողները կարող են անհրաժեշտության դեպքում ճկվել եւ ամեն ինչ հաղթահարել։ Բայց այս անգամ մեզ հետ կգա ավելի մեծ հաղորդակցություն։ Եկել է ժամանակը կառուցելու տարբեր երկրների պարողների, բարեն գործիչների եւ նրանց կոլեկտիվների ամենաբարի միջազգային կամուրջները, հիմնված փոխադարձ հարգանքի եւ հոգատարության վրա։ Բարի անշահախնդիր է սիրո, երաշտության հետ ամեն օր մեզ արթնացնելով իր կախարդանքով։ Թողաշխարհն այսօր մի ժպտա, իսկ գեղեցիկի կողքին միշտ մի մարմնի եւ հոգու երկխոսությունը, պարարվեստը։ Շուտով Պարը մեզ կրկին կգրկի եւ իր թևերը կբացի մեզ համար։ Իսկ մինչ այդ, այս պահին մեր անձնակազմը գինով լի բաժակներով շնորհավորում է բոլորիս տոնը։ Շնորհավոր ապրիլի 29-ը։ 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 Առողջ եղեք եւ վստահ, որ վաղվա օրը ծիածան կպարգևի Աստված բոլորիս պահապան։